Ավելի քան 6 տարի հանքարդյունաբերության ոլորտում խաղի կանոնները թելադրել է մեկ ընկերություն։ Ըստ տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովի նախագահի 2008-2014 թվականներին ոլորտի ուսումնասիրությունից պարզ է դարձել, որ հանքերի առուվաճարքով զբաղվել է հիմնականում մեկ ընկերություն։ Որոշակի հանքերի ծավալ ձեռք է բերվում մեկ ընկերության կողմից, որն է օֆշորում էր գրանցված, եւ այդ ընկերությունը այնուհետեւ վաճառում էր այլ ընկերությունների։ Խոսքը Եվրասիա Polymetal Corporation-ի մասին է, որի սեփականատերերը 2008-2014 թվականների ուսումնասիրություններով բացահայտված չեն։ Հանձնաժողովի հրապարակած 2020-ի ուսումնասիրությունից արդեն ակնհայտ է դարձել, որ այդ ընկերությունն այլևս գործունեություն չի իրականացնում, ասում է Գեգամ Գևորքյանը։ Թեև հանձնաժողովի նպատակը չի եղել իրական սեփականատերերի բացահայտումը, սակայն դա ևս արվել է, ինչը կարող է նպաստել ոլորտում մրցակցության կայացմանը։ Հանքարդյունաբերության ոլորտի վրա պատերազմի հետևանքները ազդելու են, ասում է Գեգամ Գևորքյանը, թե որքանով դեռ ուսումնասիրում են։ Ներկայում հաշվառված է 871 հանքավայր, 43-ը մետաղական։ Հետաքրքրություն է ներկայացնում, կարծում եմ, մետաղական հանքերը, որոնք հոշոր հանքերն հիմնական, որտեղ մնացած ոչ մետաղականը քար, եւ այնը դրանց հետաքրքրությունը թե հանրության շրջանակում այդքան մեծ չէ։ Մի հոգու պատկանող հանք այս պահին գոյություն չունի, որոնց մի հոգու է պատկանում, կամ որ որոշակի փոխկապակցություններ կան շղթայում։ Հանքերի իրական սեփականատերերի բացահայտումից պարզվել է, որ կան մարդիկ, որոնք մի քանի հանքի բաժնետեր են, սակայն Գեգամ Գևորքյանն այս փաստը մրցակցության խնդիր չի համարում։ Նույնիսկ եթե մի հոգին ունի մի քանի բիզնես, ինքն իրենով խնդիր չէ։ Եթե այդ բիզնեսը չի ծառայում մրցակցության սահմանափակման, եթե բիզնեսը չի ծառայում, օրինակ, չգիտեմ, թույլտվություններ ձեռք բերելու, հետո վաճառելու գաղափարին։ Ըստ հակամոնոպոլ հանձնաժողովի նախագահի, հանքարդյունաբերությունում մրցակցային ու արդար խաղի կանոններ ունենալու համար պետք է վերահսկել հանքերի շահագործման թույլտվությունների հետագա կատարումը։ Արդեն հայտնի են հանքերի իրական սեփականատերերը, ինչն ավելի վերահսկելի կդարձնի նաև ընդերքի օգտագործումը։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։